Բացիմացակ, լավատեղյակ աղբյուրներից տեղեկացանք, որ Հայաստանում նոր շոումեն է հայտնվել՝ Արամ Գորեյան, ով բազմաթիվ հարսանեկան արարողություններ է վարում։ Երբ նա իր ձեռքն է դնում, նրանք միանգամից օրերի ընթացքում զուգավորվում են, այսպես ասած դառնում են Ադամ Եվա, ու նոյիկ սուպը ձեռքներին բռնում են դրախտի ճամփան, փակվելով իրենց տապանում։ Իսկ տապանում գիտեք ինչերով են զբաղվում։ Բայց այստեղ մի հատ խնդիր կա, ես մեր Արամ ամեն ինչ կարամ Թամադան տանն է մնացել, ինչպես ասում է ժողովուրդը, կոշկակարը կոշիկ չունի, բայց մեկ-մեկ են տեսակ հավեսով հարսանիքներ վարում, որ սափրագլուխների գլուխներին մազեր են աճում, ու են տեսակ համով հոտով է հարսանիքներ վարում, որ պսակվածները ուզում են բաժանվեն, որ Արամ Գորեյանի թամադրության տակ թազա պսակվեն։ Այստեղ են ասում, աշխարհ կանգնի, իշնող կա։